այսօրվա մեր հյուրը համահայկական գրողների միության նախագահ գրականագետ Աբգար Ափինյանը։ Բազմաթիվ գեներալներ, մարշալներ, հերոսներ ռազմաճակատում տվեց հայ ժողովուրդը։ Այդ ամեն ինչը անհետ չի կորչի։ Ես ինքս մի ընտանիքի զավակ եմ, ծնունդ, որը նույնպես զոհ է տվել հայրենական պատերազմ։ Իմ հոր եղբայրը Ալբերտ Ափինյանը զոհվեց ռազմաճակատում, ճերչում է զոհվել հոր եղբայրը։ Հերոսների համար պետք չի լացել, հերոսների համար չի կարելի ողբալ, հերոսներին պիտի փառաբանենք, հերոսներով պիտի հպարտանանք։ Շնորհակալություն, պարոն Ափինյան, մեր հյուրերը չմերժելու համար։ Պարոն Ափինյան, նախ պատմեք ձեր շքանշանների պատմությունը, քանի որ մոտենում են տոնական օրերը։ Այո, տոնական օրեր են, հաղթանակի օրեր, եւ մեր ժողովուրդը պիտի այս դժվար կացության դրամատուրգություններին չտրվի, հիշի, որ ինքը հաղթող ժողովուրդ է, ոչ միայն Արցախյան առաջին պատերազմում ինքը հաղթանակեց, այլև հաղթանակ տարավ հայրենական մեծ պատերազմում։ Դա սքանչերի հաղթանակ էր եւ բազմաթիվ գեներալներ, մարշալներ, հերոսներ ռազմաճակատում տվեց հայ ժողովուրդը։ Այդ ամեն ինչը անհետ չի կորչի։ Պարոն Ափինյան, այդքան հերոսական ազգ լինելով հանդերձ այսօր ինչու ենք մենք պարտվողի հոգեբանությամբ։ Գիտեք, շատ կարևոր է, թե ինչ գաղափար է դրվում ժողովրդի առջև։ Ժողովրդի առջև դրվեց, մենք պարտվել ենք գաղափարը։ Ես դրան երբեք չեմ հավատացել, մենք չենք պարտվել։ Մենք չենք պարտվել, պատմությունը կորոշի ինչ է տեղի ունեցել։ Իսկ ես հիմա կարող եմ ասել մի բան, որ ինչպես կարող է պարտվել մի ժողովուրդ, որի զինվորը մի քանի անգամ շատ հակառակորդին վնաս է տվել զինական ուժի տեսակետից։ Այսինքն, եթե մեր կողմից զոհվում էր 200 զինվոր, հենց վերջին Արցախում վերջին մարտի ժամանակ, իրենց զոհերը տասնյակ հազարներ էին հաշվում։ Այդ ինչ պարտվող ժողովուրդ է, որը 50,000 աստյար է կոտորում ռազմիդաշտում։ Սա ուրիշ մի բան է, եւ շատ կարեւոր է, որ դուք հանրային կյանքը կառավարող մարդիկ, լրագրողները խոսեն այն մեծ հզոր ուժի մասին, որ մեր ժողովուրդը ունի։ Մենք չենք կռվել մի պետության դեմ, բոլորը գիտեն, ճիշտ է թե ոչ։ Մենք կռվել ենք 5-6 պետության դեմ, կռվել ենք հերոսաբար ու հաղթել ենք մենք։ Ես ասում եմ, որ մեր ժողովուրդը հաղթանակի այս օրերին հիշի ու երբեք չմոռանա, ոչ միայն մենք չմոռանանք, այլև երիտասարդ սերունդ ենք դաստիարակելու այդ հաղթանակի հուշերը, որովհետև ես ինքս մի ընտանիքի զավակ եմ, ծնունդ, որը նույնպես զոհ է տվել հայրենական պատերազմում։ Ձեր հոր եղբայրը Ալբերտ Ափինյանը նույնպես հերոսաբար զոհվել է։ Իմ հոր եղբայրը Ալբերտ Ափինյանը զոհվեց ռազմաճակատում, ճերչում է զոհվել որ եղբայրս, եւ իր լուսանկարը եւ իր նամակները եռացավ ու սև թուղթը, մենք պահում ենք իբրև սրբազան մասունք, եւ դա ինձ տալիս է ապրելու, պայքարելու ու հաղթելու կամք եւ ոչի։ Ես շնորհակալ եմ այն հերոսներին, ովքեր կերտեցին հայրենական պատերազմում մեր հաղթանակը ֆաշիզմի դեմ։ Եվ կարդում եք ձեր հորեղբոր նամակները եռացալ, որ պահել եք մինչ այժմ։ Ինչ կան այդ տողերի արանքում, ինչ եք դուք զգում։ Ինչ որ զինվորը պիտի գրեր ռազմիդաշտից, բոլոր նամակներում ասում է, որ ինքը լավ է, որ չանհանգստանանք մենք, բոլոր նամակներում ասում է, որ ամեն ինչ նորմալ է այստեղ, մենք առաջ ենք շարժում, մենք հաղթում ենք։ Իսկ հետո պարզապես այլ նամակ չեկավ եւ եկավ այդ սև թուղթը, որը նշանակում էր, որ Ալբերտ Ափինյանը զոհվել է ռազմի դաշտում։ Սա մեր, ես հիմա հուզվեցի, բայց հոգիս ավելի շատ հպարտանում է իրենով, որովհետև ես այն կարծիքն ունեմ, որ հերոսների համար պետք չի լացել, հերոսների համար չի կարելի ողբալ, հերոսներին պիտի փառաբանենք, հերոսներով պիտի հպարտանանք։ Հերոսներով եւ նաեւ այն գրողներով, այն նկարիչներով, այն ստեղծագործողներով, որոնք մեր շրջապատում են, որոնք հետագա մեր պատմությունն են, չէ՞ կերտում։ Շնորհակալ եմ այդ վերաբերմունքի համար, այո։
Դուք վերջերս նաև ներկա եք Բելարուսիայում անցկացվող գրական փառատոնին, մրցանակներ ստացաք, չէ՞, այդ ընթացքում մասնակցեք։ Ոչ միայն ներկա է, այլև դա մի միջոցառում էր, որի կազմակերպիչներից մեկը համահայկական գրողների միությունն է, Բելարուսիայի գրողների միության հետ համատեղ միասին կազմակերպել են եւ Միսկի հայ համայնքի աջակցությամբ մենք կազմակերպել ենք այդ միջոցառումը, որը անցավ փառահեղ։ Միջոցառմանը ներկա էին Հայաստանի Հանրապետությունում Բելարուսի արտակարգի և լիազոր դեսպան Ալեքսանդր Կանյուկը, Բելարուսի Հանրապետությունում Հայաստանի Հանրապետության արտակարգի և լիազոր դեսպան Ռազմիկ Խումարյանը և իրենք բարձրաձայնեցին, որ նման բարձր կարգի միջոցառում իրենք չեն հիշում։ Ու դա ոչ միայն մեր կարծիքն էր, այլև հանդիսատեսի, դուք պատկերացրեք, մենք մրցանակներ էինք հանձնում հաղթողների։ Ի դեպ, մրցանակներ Միսկում ստացան Բելարուս գրողները, ովքեր մասնակցել են Հայաստանը հոգու մեջ, Արմենիա դուշե միջազգային բանաստեղծական մրցանակաբաշխությանը, իսկ հայ մրցանակակիրները իրենց դիպլոմները կստանան Երևանում։ Բելարուս գրողների մեջ նաև կար Մարշալ Բաղրամյանի։ Դա շատ հետաքրքիր պատմություն է, շնորհակալություն, որ տեղյակ եք։ Գիտեք, բոլորը մեր մշակույթը շատ լավ գիտեն։ Ես շնորհակալ եմ իմ գործընկերներին, որոնցով հիացած եմ, մեր դասական գրողներին բոլորին և թարգմանել են, և գիտեն, և իրենց ստեղծագործությունը կարողանում են ներկայացնել, որտեղ մենք շատ շփումներ ունեցանք, բացի բուն այդ մրցանակաբաշխության օրվանից, շատ հանդիպումներ են եղել։ Պիտի ասեմ, որ առաջին օրը նախատեսված հանդիպում չունեինք, բայց մեկ րոպե ժամանակ չեմ ունեցել ազատ, որովհետև ինձ ընդունեց Միսկի գրողների միության նախագահ Միխայլ Պավլովիչ Պազնյակովը, որից հետո հանդիպում եղավ Բելարուսի գրողների միության նախագահ Կարգուկևիչի հետ, շատ փառահեղ հանդիպումներ էին, դրանք ջերմություն, սեր, հարգանք և համագործակցության առաջարկներ ու ծրագրեր, որոնցով այսպես սիրտս լի ես վերադարձել եմ Երևան, և իրենք բոլորը, Բելարուս գրողները հատկապես, որ շատ լավ իրազեկ էին, միակ խնդիրը ինչ էր, որ գիտելիքները սահմանափակվում էին սովետական շրջանով, այսինքն անկախության շրջանում մենք գրեթե ոչինչ չենք կարել այդ կապերը վերանորոգելու։ Գևորգ Էմինի ստեղծագործությունը, Սիլվա Կապուտիկյան, Մարո Մարկարյան, Հովհանես Թումանյան, դասական բոլորը գիտեն, բայց այս անկախության շրջանում ինչ է կատարվում, ոչ մի տեղեկություն, անգամ հարցնում են Սիլվա Կապուտիկյանը, ոչ թե Գևորգ Էմինը, ոչ թե նույնիսկ դա, դա չգիտեն։ Այսինքն մենք ասում ենք, թե մենք հիմա դաշնակից չունենք, էլ գործ անենք, որ դաշնակիցներ ունենանք, և ես կարծում եմ, որ այս ծրագիրը պիտի շարունակենք, որովհետև մենք բոլոր երկրներն են հենց մշակույթի օղակով, հենց մշակույթի միջոցով կարող ենք դարձնել Հայաստանի դաշնակից, հիմքը դրված է։ Լավ, այդքան գործ եք անում, պետական աջակցություն կա այդ գործին։ Ցավոք սրտի, ոչ մի աջակցություն չեղավ այս ծրագրին, բոլոր ծախսերը, բոլոր հոգսերը հոգաց համահայկական գրողների միությունը, ասեմ, որ Բելարուսի գրողների միությունը պետական աջակցություն վայելում է։ Ես կարծում եմ, որ Հայաստանում էլ պիտի ուշքի գանք և վերափոխենք այս վիճակը, որովհետև շատ լավ աշխատանք ենք կատարում, հիանալի աշխատանք ենք կատարում, դահլիճում մարդիկ կանգնել էին ոտքի և Հայաստանի մասին բանաստեղծություններ են ասում, միայն տեսեք հետագայում առիթ կլինի, մենք կհրապարակենք այդ նյութերը, ասենք բանաստեղծություններից մեկը ներկայացրեց իր ստեղծագործությունը, որտեղ պատմում է Նոյան Տապանի ջրհեղեղի պատմությունը և այդ ամենի միջից դուրս է գալիս բիբլիական Հայաստանը, դա մի սկան չերի պատկերել ուղղակի, դա մի սկան, ոնց են մեզ սիրում, մեջ էլ իրենց ենք սիրում, և վերջերս էլ հանդիպեցի Հայաստանի Բելարուսի դեսպանատան քարտուղարի հետ, որը առաջարկեց պարոն Ափյան, ասաց, դեսպան անդամ ձեր մասին է խոսում, պարոն Կանյուկի մասին է խոսքը, և արդյոք չի լինի մի ծրագիր Երևանում իրականացնենք Բելարուսը մեր հոգում, ասի անպայման դա կանենք, որովհետև մտադիրեք առաջիկ ամիսներին այդ կապը վերանորոգել, շարունակել, և ես երևի օգտվեմ առիթից իմ բարեկամներից ձեռքերը ցույց տամ, որոնց առանցին պիտի անդրադառնանք, Միսկի գրողների միության նախագահ Միխայլ Պազնյակով, իմ բարեկամը, ես այնքան սիրեցի իր պոեզիան, որ ասացի, որ Միսկում ես գտել եմ իմ պոետին,
Ինչու իմ պոետին, փորձեմ բացատրել, երևի հեռուստադիտողն էլ մի քիչ ճանաչելովից գիտի ես ինչ ստեղծագործական հարցումներ ունեմ, ես ինչ եմ ուզում, ինչ եմ սիրում, ինչ եմ պահանջում գրողից, գրիր գրող քո հայրենիքի մասին, գրիր քո հարազատ գյուղի մասին, քո հողի մասին գրիր ու պաշտիր, սիրիր ամենից շատ քո հող հայրենին։ Այսպիսի բան ասեց է Վազնյակովը, իր գյուղին, իր խոտորին նվիրված, իր ստեղծագործական աշխարհ ամբողջ ճովի դեպի հողի մշակը, շատ սիրեցի իրեն եւ մենք դարձել ենք բացառիկ ջեր բարեկամներ Միխայել Պավլովիչի գրականագիտական գիրքն է, աշխատություններ, հոդվածներ գրականության մասին, սա բելորուսերեն է, ասինքն եւ երևի բանը արդեն դուք գիտեք, որ Բելորուսի Հանրապետությունում ստեղծագործական եւ հավասարպես ռուսերեն եւ բելորուսերեն է, սա է իմ Բազնյակովը, եւ ձեր հարցին անդրադառնա, ուրեմն Նատալիա Կարենկովա, բացառիկ հետաքրքիր գիրք է, կազմից է երևում, որ նվիրված է հաղթանակին, որովհետեւ Բելորուսում առաջիկա օրերին բարձր մեծ շուքով նշել են 80-ամյակ։ Դա Մարշալ Բաղրամյանի վարորդի թոռնին է։ Այո, այո։ Իր պապիկը եղել է, այո, Մարշալ Բաղրամյանի ազնական վարորդը, եւ այս գրքում այդ մասին պատմվում է։ Երբ մրցանակը ստացա Բանաստեցուհին, այդ մասին բարձրազան ինքը խոսեց ու դալիճը լացում է գուզումից մարդիկ, ես ինչ կապեր կա մեր միջև, ինչքան մենք մոտ ենք ու հարազատ, եւ ինչու պիտի 30 տարի, ես այս հարցը տալիս եմ բոլորիս, ինչու պիտի 30 տարի այս հարաբերությունները չվերանորոգվեին, ինչու պիտի արխիվ ուղարկեն դրանք, ինչու պիտի չբարձրաձայնենք, չխորացնենք, ես այդ գործը արեցի, եւ մի օրինակ եմ ուզում եմ բերել, շատ նշանավոր գրող է Վինագրադովը, 41-ում Ադգորիա 4-ում բազմաթիվ գրքերի հեղինակ է հայնական պատերազմի մասին, եւ ինքը բարձրաձայն ասեց ու հուզումից սկսեց արտասվել բեմում, դուք պատկերացնու՞մ եք, վաստակավոր գրող է, 80-ամյա մարդ է, մեծ բազմաթիվ գրքերի հեղինակ, արտասվում էր բեմում, որովհետեւ ասաց իմ ընտանիքը փրկել են պատերազմի ժամանակ հայերը, տվեց մի հայ մայորի անուն, որը պարզապես փրկել է ամբողջ մի ընտանիք, հետո ասում է ես շատ փնտրեցի իրեն, բայց մեկ է ինձ համար, հայը մնում է փրկարար, հայը փրկել է իմ ընտանիքը, ասում էր ու արտասում էր, ո՞ս կարելի է սա մոռանալ, ինչպես կարելի է սա անտեսել, եւ վերջում ուզում եմ մի շատ կարևոր հեղինակի մասին խոսել, դա մեր Վալենտինա Դաբրիշևսկայան է, որը այս գրքում զետեղված են իր ստեղծագործությունները, Վալենտինան շատ կարևոր դեր կատարեց մեր միջոցառման կազմակերպման մեջ, նույնիսկ կարող եմ ասել ինքը գլխավոր անձն էր այնտեղ, երիտասարդ բանաստեղծուհի է, թարգմանչուհի, ունակ է ակտիվ եռանդուն աշխատանքի, ամբողջ ընթացքում 6 ամիս իրար հետ աշխատել են, ես Երևանում, ինքը Մինսկում, եւ արդյունքը եղավ իսկական հաղթանակ, բոլորն էին դա ասում, որ հիմ դրվեց մի շատ զորավոր բարեկամության եւ շատ գեղեցիկ հաղթանակ էր ստեղծագործական։ Այսինքն դուք ամեն քայլ անում եք, որպեսզի հայ եւ բելարուս ժողովրդների մեջ քաղաքական բարեկամություն լինի, բայց այսօր մեր երկրում այլ պատկեր է, չէ՞։ Գիտեք, տեղյակ չեն, իրազեկ չեն, երբ ես մեկնում էի Մինսկ, շատերի հետ էի զրուցում, որ ուղևորվելու եմ Բելարուսի Հանրապետություն, մարդիկ չգիտեն ինչ է Բելարուսի Հանրապետություն, ինչ է կատարվում այնտեղ, բացարձակապես տեղյակ չեն, եւ մենք էլ երբևէ որևէ հրապարակում չեն կարել, ասեմ հետեւյալը, Բելարուսը ինձ հիացրեց, Մինսկ քաղաքը, որը մեծ քաղաք է եւ մեծ 2 միլիոնից ավել բնակչություն ունի, պատյասխանը ինչ է, փրված քաղաք է, այսինքն ոչ թե այնտեղ մարդիկ ապրում են իրար վրա, իրար կողք, իրար խանգա, ոնց որ մենք Երևանում, այլ յուրաքանչյուր շենք մեկ այլ շենքից բավականին հեռավորության վրա է, ու այդ ընթացքում այդ հեռավորություն ամբողջովին անտառներ է, ծառեր է, անտառում տնակ նվեր ստացակի դեր, դա ինչ պատմություն, ինձ տնակ են նվիրել, եւ ասացին, որ սա շատ խորհրդավոր տնակ է, իսկապես արժանի է, որ գրողների միության նախագահին նվիրել այդ տնակը, ինչու ասացի, ասում է այստեղ ապրում է անտառի Պերին, բայց նրան կարող եք տեսնել, եթե երկար սպասեք, ես այդքան ժամանակ չունեի, բայց բոլոր դեպքերում թող մարդիկ իմանան, որ ես այդտեղ տնակ ունեմ, դու կարող եք Հայաստանում էլ սպասել անտառի Պերին,
Ես այնտեղ տնակում եմ եւ իմ ընկերների հետ կգնամ այդ հաճույքները վայելելու։ Շատ-շատ գեղեցիկ տպավորություններ ունեմ, շատ-շատ լավ տպավորություններ ունեմ։ Ամենաթանկ բանը հանրային գործչի համար, մշակութային գործչի համար, գրականագետի գրողի համար, ամենաթանկը իր ժողովրդի համար բարեկամներ կերտել։ Այս այլ որտեղի ունեցավ Բելարուսի Հանրապետություն։ Եվ նաև որ գրողին նկատեն եւ համապատասխան արժևորում է, չէ՞։ Ձեզ պիտի ասեմ հետեւյալը, որ Բելարուսի Հանրապետությունը դա անում է։ Երբ միջոցառումը շատ լավ ընթացքով ավարտվեց եւ վերջում ժամուկես միայն լուսանկարվում էինք, ուղղակի ես 1 րոպե չեմ ունեցել ազատ, ամթատ խոսում էինք ապագա ծրագրերի մասին եւ այլն, որից հետո գնացինք նշելու համար մեր հաղթանակը, եւ այդ ընթացքում բոլոր նշանավոր դեմքերը Բելարուսի արդի մշակույթի ներկա էին այնտեղ, եւ պետական մարմինները հատուկ հարգանքով իրենց մեծերին գնահատում են, պարգևատրում են, նրանք առաջին դեմքերն են, ասեն Բելարուսում ես չտեսա մեկ անձնավորության, որը իր հարստությամբ էր դարձել հայտի։ Չկար այդպիսի մարդ։ Այնտեղ, եթե ունևոր մարդիկ կան, նրանք իրենց ամենստեղն են զբաղեցնում։ Առաջին պլանում պետական մարդիկ են եւ առաջին պլանում մշակույթի գործիչներն են, հարգանքով, պատվով սիրված իրենց պետության կողմից։ Ուրեմն, միսի մասին խոսեցի, բայց նաեւ մեծ տարածությունների երկիր է Բելարուսը, ասենք մոտակա ամառանոց գնալու համար, որտեղ ես մեկ օր այդ հաղթանակից հետո պիտի վայելեի վաստակած հանգիստ, գնացի իբեր ներկայացուցիչի Մելանիա Ծառուկյանի ամառանոցը, որտեղ Արամ Կարապետյանը ստեղծել էր մի փառահեղ հանգստի գոտի 150 կիլոմետր միստից, եւ ճանապարհները բարեկարգ, ես 1 մետր ճանապարհ չեմ տեսել անբարեկարգ, 1 մետր հողատարածք ես չեմ տեսել չմշակված, իսկապես եվրոպական, այն որ Բելարուսը Եվրոպայի իսկապես սրտի մեջ է ու իր հարևանները եվրոպացիներ են, դա պարզ զգացվում է։ Սխալ պատկերացում կա մեզանում Բելարուսի մասին, շատ պատվով երկիր է, լավ երկիր է, եւ եթե մենք մեր այս կապերը խորացնենք Բելարուսի հետ, ապա մենք ունենք լավ դաշնակից երկիր։ Ի դեպ ասեմ, որ մենք նաեւ Ռուսաստանի գրողների միության հետ նման համագործակցություն ունենք, դեռ 2015-ին մենք սկսեցինք այդ հարաբերությունները, ու պիտի նաեւ ավելացնել, որ Հայաստանը իր հոգու դռները պիտի բացի ամբողջ աշխարհի առջև։ Մենք պիտի հարաբերություններ ունենանք շատ այլ երկրների հետ ու մեր երկիրը ու մեր ժողովրդին շրջապատենք բարեկամներով։ Խոսեցինք շքանշաններից, այս Արցախի նվիրված շքանշան ունեք այս պատմությունը։ Ես ասեմ, որ դուք դա չպատմեք։ Շքանշան ստացել եմ ռազմահայրենասիրական գործունեության համար, եւ երկու շքանշան ստացել եմ Արցախում ծավալած գործունեության համար։ Արցախում մենք մշակութային շատ ծրագրեր իրականացրեցինք, մենք մշակույթի կենտրոններ ստեղծեցինք Աղավնոյում, Բերձորում, Ստեփանակերտում, այսօր դրանք բոլորն էլ ոչնչացված են։ Ես ի դեպ ընդհանուր ճակատագիր, ընդհանուր հաղթանակ կոնֆերանսի ժամանակ, որ կազմակերպել էր պարոն Բաբոխանյանը, ես այդ կոնֆերանսին ելույթ ունեցա եւ խոսեցի այդ մասին, որ եթե մենք խոսում ենք մեր ազգային նկարագրի մասին ու մեր վերաբերմունքի մասին դեպի մեր դաշնակիցները, ահա սա աշխատանք է։ Եթե ասենք Հայկական գրողների միությունը հայ-ռուսական մշակութային կենտրոններ ստեղծեց Աղավնոյում, Բերձորում, Ստեփանակերտում, որոնք այսօր ոչնչացված են, ես կարծում եմ, որ մարդիկ կհասկանան, թե ինչ սխալներ են թույլ տրվել, դա չէր կարելի անել, որտեղ դրանք շատ մեծ նախաձեռնություններ էին։ Բացի այդ, նաև մեր համայնական գրողների միությունը շատ կարևոր ծրագիր իրականացրեց Արցախի համար, մյուս մեդալը կարծեմ սա ստացել եմ դրա համար, Արցախի համար ծրագրի համար, բնականաբար տնազուրկ բռնի տեղահանված մեր եղբայրներն ու քույրերը, որոնց ես պաշտում եմ, ես ձեր ցավը տանեմ արցախցիներ, ամեն ինչ պիտի անենք ձեզ համար ու անպայման վերադառնալու ենք Արցախ, ես համոզմունքով եմ սա, ասում ոչ մի կասկած չունեմ ի դեպ դրանում, մենք մեզ դիմում էին շատ խնդրանքներով, սառնարան չունեն, լվացքի մեքենա չունեն, հեռուստացույց չունեն, բոլոր խնդրանքները, որ ինձ դիմել են, այդ բոլոր խնդրանքները բավարարվել են։
ու փառք ու պատիվ այն աշխատանքին, որ համայնքական գրողների միսիոնը կատարեց, նախագահն էլ ես էլ արժանացա մեդալի Արցախի համար, այնպես որ լավ աշխատում ենք ու շնորհակալ ենք ձեզ, որ դուք գնահատում եք մեր լավ աշխատանքը։ Շնորհակալություն մեր հաղորդմանը մասնակցելու համար։